Շնորհիվ քրիստոնեական իր հավատքի, որի առանցքում երկնքի թագավորության, հավիտենական կյանքի, մարդու հոգու փրկության առանցքն է, մեր ժողովուրդ այդ հավատքով իր մեջ հաղթեց վախի, մահվան գաղափարը, որովհետև ինքը հարության հավատքի ժողովուրդ եղավ։ Եվ այդ գաղափարականով մեր ժողովուրդ հրճակեց, որ իմացյալ մահը անմահություն է։ Եվ հրճակեց, որ երբեք քաջությանը վախկոտություն չպետք է խառնել, որ այդ զորեղ հավատքով ինք պիտի կարողանա Աստծուն ապավինած դիմագրավել բոլոր փորձություններին իր կյանքի, պիտի կարողանա կերտել հաղթանակները իր կյանքի, իր հավատքի հրաշագործ զորությամբ։